ծեծես արեմադյան հայաստանի pedagogan հերուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով արեմադյան հայաստանի նեմրուտները ընդունած առաջին սփոսաշրջիկներում արցախի մեջ խաղաղապահներու պատասխանատվության կոդի մեջ խախտումներ չի արձանագրված ադրբեջանական վանդալիզմի նոր փաստեր արեմադյան հայաստանի դեսարժան վայրերը արեմադյան հայաստանի նշանավոր զավակները Հայկական ասկային համասարանի գայքը ներառած է հայերու թեմիրակորձված ցեղասպանության 327 հուշահամալիր։ Վատիկանի թանգարանի մեջ կգտնվի հայերեն ավետարանեն հատվածը։ Աջակցինք Արեմադյան Հայաստանի pedagogan հերուստադեսության։ UNESCO-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցանգին մեջ ընդգրկված Արեմադյան Հայաստանի Նեմրութ Լերդանող ջանաբարը ցույցն մաքրված է, որմե երկարաչին սպասաշրջիկները սկսած են այցելել այս պատմական լերը։ 2206 մետր բարձրության վրա գտնվող Նեմրութ Լերին Թեբիկակատը հասնող ջանաբարը փանալու նպատակով անցած շփատ փրկարարները պայքարելով 6 մետր բարձրության հասնող ցույցի դեմ փածած են 5 կիլոմետր երկարությամբ ջանաբարը։ Նշենք, որ Նեմրութ Լերին սպասաշրջային շրջանը ամեն դարի 4-5 ամիսով կփակվի ցուրտ եղանակի եւ ցույցի դեղումներու պատճառով։ Ադրբեջանի գոմե Արցախի տարածքը 3/4-ը զինքրավել է իդ Ռուսաստանի խաղաղապահ զորախումբը կշարունակի հետևել Արցախի մեջ առաջացած խնդիրներուն։ Այս մասին հաղորդակցություն տարածած է Ռուսաստանի Թասնության Պաշտպանության նախարարությունը։ 27 դիտագետերուն մեջ իրադրության շուրջօրյա մոնիթորինգ եւ գրագիտ դատարացման ռեժիմը պահպանելու վերահսկողություն իրականացվի։ Նշված է, որ Ռուսաստանի Թասնության խաղաղապահ զորախումբի պատասխանատվության կոդին մեջ խախտումներ չի արձանագրված։ Ընդհանուր առմամբ 2020 թվականի նոյեմբերի 23-ին ռուսական խաղաղապահ զորախումբի ինժեներասակրավորներու գոմե չբայթած ականներեն եւ արգերեն մակրված է 2362.3 հեկտար տարածք, 689.5 կիլոմետր ճանապարհ, 1937 չենք։ Հայտնաբերված եւ վնասազերծված է 26258 բայթուցիկ նյութ, նշված է հաղորդակցության մեջ։ Ադրբեջանցի օկտադերի նկարահանումին մեջ կերևի որավիրված է Բանանց քյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցվող խորանը, Մգրդության ավազանը, ինչպես նաև անհետացածի Արեմադյան ճակատամասի քաղաքին ամրացված 1621 թվականի խաչքարը։ Եկեղեցվող ճակատին ամրացված ադրբեջաներեն ցուցանակը գհուշե, որ սրբավայրը ալբանացման քաղաքականության զոհ դարձած է։ Հարգ է նշել, որ հուշարձանակեցյան Վելգարաբեդյանը 1986 թվականին եկեղեցվո բադերուն արձանագրած է գարուցման մեջ վերաօգտագործված 16-17-րդ դարերու 153 միավոր քերեսմանական հուշարձան։ Հետևաբար գարույցը պետք է թվաքրել 17-18-րդ դարերով։ Հայտնի է նաև, որ եկեղեցին նորոգված էր 1981 թվականի դեղափնակ հայերու չանքերով եւ հետևաբար այս անմխիթար վիճակին կարող էր հասնել միայն վանդալիզմի արդյունքին։ Արդանի փերթը գոչված է նաև քաչած փերթ, կգտնվի բարձր եւ դժվար ամաչելի ժայռափլուրի վրա, քոյություն ունի հնակույն ժամանակներեն։ 9-րդ տարին անցած է Բաքրադունիներուն, 11-րդ տարին Արդահանի փերթը գրաված են վրացական զորքերը, 1236 թվականին փերթը դիրած են մոնղոլները, 1266 թվականին փերթը անցած է Սամցխե Սաթաբաքո վրացական իշխանության։ 15-րդ տարի սկիզբ Արդահանի փերթը նվաճած է Օսմանյան գայսրության Սուլտան Սուլեյման Արաչինը։ 1555 թվականին դարձած է Ախածխայի Փաշայության Արդահանի գավառի կենտրոնը։ 1828 թվականի օգոստոսի 22-ին ռուսական զորքերը քրավելով Արդահանի փերթը գիսավերթարցուցած են այն։ 1829 թվականի սեպտեմբերի 2-ին Ադրիանապոլիսի հաշտության պայմանագրով Արդահանի փերթը գրգին դրված է Թուրքիային։ 1919 թվականի քարնան Արդահանը հայ անգլիական զորքերու գոմե ազատագրված եւ միացած է Հայաստանի Հանրապետության։ 1920 թվականի նոյեմբերի սկիզբ այն գրաված են Քիազիմ Ղարաբեքիր Փաշայի գլխավորած թուրքական զորքերը։ Կազանջաներու ընտանիքը վերաբրած է հայերու թեմ գադարված ցեղասպանությունը։ Առաջին աշխարհամարտեն իդ Կարեմադյան Հայաստանեն հասած են Ամերիկա Միացյալ Նահանգներ, հաստատված են Նյու Յորքի մեջ։ 1928-ին ծնած է անոնց թուստերը Աննան, որուն բադի վերաբահված է բանձացնելու իր ասկը որպես ամերիկյան դիեզերակիտության բնակավարի գիտնական։ Աննա Կազանջյանը նահանգներուն մեջ համարված է առաջին կանանցմէ, ով աշխատած է նավադորմի համար նախադեսված ծրագիրներուն։ Տաղանդավոր հայուհին մեծ ներդրում կատարած է նաև ավիացիոն ոլորտին, նավիգացիոն համագարկերու զարգացման գործին։ 1957 թվականին Աննա Կազանջյանը մշակած է հատուկ սկզբունքներ, որոնք հնարավորություն տված են Տիրախին հարված հասցնել 10,000 մղոն հերավորության
հիմնարկության վրա։ Անոր հաշվարկները դեղատրված է Քերքախնի հավաքածուի մեջ, որը հասանելի եղած է միայն երկրի բարձրակույն բաստոնյաներուն։ Երկու տարի հետ NASA-ն վերջապես կարողանալով օգտագործել այդ հաշվարկները, կկարողանա մի քանի արբանյակներ կորձարկել։ Մեծահամբավ հայուհի անունը քրանցված է Նյու Յորքի 100 ամենաասթետիկ կանանց ցուցակին մեջ։ Մահացած է Նյու Յորքի մեջ 2020 թվականի դեկտեմբերի 7-ին։ Հայկական ազգային համալսարանի գայքը ցուցադրած է հայերության միջակայքված ցեղասպանության զոհերուն նվիրված 327 հուշահամալիր ներ 45 երկիրներուն մեջ։ Ցեղասպանության 100-ամյակի միջոցառումները շատ համայնքներու համար ծաղցալի առիթ հանդիսացած է նոր հուշարձաններ դեղացրելու համար։ Նվյալները նախկին ժամանակներ առած են 200 հուշահամալիրներ 32 երկիրներու մեջ։ Նոր թիվերը կներկայացնեն աշխարհի ևս 13 երկիրներու մեջ հուշարձաններու թիվի 60% աճ։ Այս ամենը կարելի է մանրամասնորեն դիտարկել 650 պատկերներով, որոնք ավելացած է արգա դվյալներուն։ Հուշահամալիրներն շատերը հուշարձաններ եւ խաչքարեր են, հայկական ավանդական ձևավորմամբ եւ դարբեր ողջ չափերով։ Այլ վայրերուն մեջ տեղադրված են քանդակներ, պայմանական ֆիգուրալ պատկերումներ են մինչեւ ամբողջովին վերացական ձևեր։ Երևանի մեծ Տիզենագոբերտի համալիրը ամենամեծ ներդեսագի մեջ։ Վատիկանի թանգարանին մեջ կգտնվի Հակոբոսի նախավետարանական հայերեն խմբագրություններեն Մարիամ Աստվածածնի մանկության մասին հատվածը։ Նոր գդագարանի դողերը Հիսուսի կյանքի, անորուս մունքներու կամ Մարիամ Աստվածածնի կարևոր վաղ վկայություններն են։ Մաքաղաթի թանգության պատճառով չեն ոչնչացուցած մաքաղաթը, այլ լվացած, քերած եւ նոր դողեր քրած են։ Այդպես 2000 դարվա մաքաղաթներ կդած են դարբեր ժառակայքներու օգնությամբ։ Հարգելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի ճակատագիրով մտահոգված նվիրյալներ, աշխարհակահաղական մեծ իրադարձություններ ու այս հորցանուդին, այսօր մենք ավելի գարիք ունենք համախմբվելու, իրար աջակցելու։ Այսօր քիչ են այն գարույցները, որոնք հիրավի գնպաստեն մեր ազգը միավորելու եւ միասնապար սեփական իրավունքներու համար պայքարելու եւ պահանջադեր լալու կորձին։ Արևմտյան Հայաստանի հեռուստադեսությունը այն բացառիկ հարթակներն է, որտեղ մենք բոլորս կարող ենք շփվել, ճանաչել իրար եւ իրազեկվել մեր պատմական հայրենիքի մեջ եւ անոր շուրջ տեղի ունեցած դարբեր իրադարձություններու մասին։ Ցերաճակցությունը գնպաստի ավելի ընդլայնելու դեղեկատվության ճաշը, ինչպես նաև հստակ եւ վստահ պայքարելու մեր բաբերու ոտնահարված իրավունքները պաշտպանելու եւ վերականգնելու արդար կորձին։ Եկեք միասին պայքարենք հանուն արդարության վերականգնման։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։